եմ անտեսանյութը, որտեղ նրանք հայտարարում են, որ թշնամի մոտենում է և ցանկանում են պաշտպանվել, բայց դեռ չունեին հրաման, ես դա կարող եմ արձանագրել, նախ պետք է ասեմ, որ զինվորականների մասին, մեր կուսակցության ոչ ղեկավարությունը, ոչ ես անձամբ, ճիշտ է, եթե կարիքը լինի, ես ինքս էլ զինվորագրվեմ, բայց մենք այդ պարտականության ներքո չենք, ես ինքս անձամբ եղել եմ ոչ հենց առաջի օրերին, ամսի 6-ին եմ մեկնել Արցախ. Ուզում եմ ասել, որ եթե կարիքը լինելու առաջի գծում, ապա կլինենինք, բայց կարիքը եղել է այլ անձանց լինելու առաջի գծում և պաշտպանության վերաբերյալ հրաման արձակելու, որը տեղի չի ունեցել։ Հետևաբար դուք հարցը պետք է հղեք այն անձանց, ովքեր որ պարտականությունների ներքո են գտնվում։ Իսկ այդ պարտականությունների ներքո գտնվող անձը Սերժ Սարգսյանն է, որը առաջի գծում չէր, ինքը օվկիանոսից այն կողմ էր, և պարզ չէ, թե ինքը ինչ հրաման է տվել, ես կարող եմ ասել, որ ես հավատում եմ նրան, որ եղել է պայմանավորված պատերազմ, պատերազմը եղել է պայմանավորված, և առաջի օրը մենք ունեցել ենք հիմնական զոհերը, ցավալի է, և այդ հիմնական զոհերը եղել են այն պատճառով, որ մենք չենք ունեցել համապատասխան հրաման պաշտպանություն իրականացնելու, մեր և մատաղիսի, վերևի և ներքևի դիրքերը այդ պահին եղել են կարելի ասել անպաշտպան, և հենց հիմնական պատճառը դա է եղել, որ մենք ունեցել ենք առաջի այդ զոհերը։ Ես սա կարող եմ ասել, պայմանավորվածությունը ես հավատում եմ, որ եղել է այո Սերժ Սարգսյանի և այլ անձանց մինչև, և դա է եղել պատճառը, որ ինչպես… Ես հիմա թշնամի չեմ կարող, իհարկե թշնամուն հետ, վայլում հետ պետք է լիներ, եթե դու պայմանավորվ, իհարկե այստեղ կաներ գրաված երրորդ կող, հենց այնպես չէր նախազանուն հայտարարում, որ ես պատրաստ եմ հանցնել հայապատկան տարածքները, նա ինքը հայտարարեց այս պատերազմական գործողություններից հետո, 4-օրյա պատերազմից հետո նա հրապարակապ հայտնեց, որ ինքը պատրաստ էր ստորագրել այդ հաստատուկտը, իսկ եթե դու պատրաստ ես ստորագրել այդ հաստատուկտը, նա այդ պատրաստ էր հետագայում չազատագրել մեր հայրենիքը, որովհետև դա այդ պատճառը, որ հրավիրեցին հյուրիք պատճատուրովին և դադարեցրեցին գործողությունները և մեր փաստորեն տարածքները, այն գիծը, որը սահմանվել էր 1994 թվականին, չվերականգնվեց։ Եվ այսօր մենք ունենք դատարկված Քալիշ գյուղ, և այն պնդումները, որ 800, մենք ունեինք 800,000 հեկտար անվտանգության գոտի, դրանց 800 հեկտարն ենք զիջել, դա ուղղակի դավաճանության հայտարարությունը, որի համար սա Սարգսյանը պետք է կանչեն պատասխանատվության։ Իհարկե, նա մեր տարածքային ամբողջականության խախտումը փաստորեն ընդունում է, որպես այդպես է պետք է լինել, մինչդեռ հասկանում ենք, որ դա պայմանավորված պատերազմի հետևանք է, և հենց պայմանավորվածությունները խախտել են մեր 20-ամյա երիտասարդները, ովքեր իրենց կյանքի գնով պաշտպանել են մեր հայրենիքը, և հենց դա է խախտել ամբողջ այդ ծրագիրը, այդ դավադրությունը և աղետը։ Իդեպ այսպիսի մի մտայնություն էր տարածված մեզանում, որ այս անգամ եթե պատերազմ լինի, այլևս ոչ մեկ չի գնալու պատերազմ այս իշխանությունների համար, բայց մեր հայրենիքի պաշտպանությունը իշխանությունների համար չէ, հայրենիքը բոլորինս է և մենք պաշտպանում ենք մեր հայրենիքը, և այս ապօրինի իշխանությունը չենք մնացում մեր հայրենիքի հետ, և դրա համար է բազմաթիվ հազարավոր կամավորներ զինվորագրվեցին և գնացին առաջի գիծ,